Աստված մեզ օրհնի, ժողովուրդ ջան։ Խոսքը որ պետք է խոսեմ, այսպես եմ վերնագրել։ Պարք է թե, թե կործանում։ Շատ անգամ մենք այն, որ մեզ կործանում է, դրանով փառավորվում ենք։ Մարտություն է։ Հակառակ ճշմարտության ամեն հարցում մարդկային նույթը, մարդկային բնույթը որ ասում է եղավ չար իրականության որ քննում է saveri խորանում ծիրոջ խոսքը ուսունա սիրելու մեջ տեսնում ես որ ա, ամեն ճշմարտության հակառակ է աստված մեզ օրհնի մարդու մեջ թակնված հպարտություն որ կարծես սվերիպես մարդ քաշ է տալիս իր հետ ոչ է որ բաժանվի մարդկային էությունը ազատվի իհարկի փառք աստծուն որ երկինք մտնենք մարդկային յութը չի լինելու սուր բնույթն է մնալու այնտեղ որ այսօր վերestին զմնանանալով ստացել ենք նաև նոր բնությունը փառք մեր աստծուն մարդկային յույցան մեջ ཐակնված քողարկված կարծես միշտ մարտուն հետեւի մարտու այսինքն այդ բնության հակումները ձգտումները որ արտահայտվում է տարբեր կերպերով որիս մեքն է հս փառասիրությունը, պարտությունը նայում է աշխարհիկ մարդիկ ամեն մի չնչին հարցով ուզում են մեծարվել, փնտրում են փառք։ Եթե մեկին մի փոքր անգամ зерկ մեկնեն, չեն կարող հանգիստ մնալ, եթե տեսնող չլինի։ Եթե չկա տեսնող, է, պետք է գովաբանեն իրենք իրենց։ Ինչ որ ձևով պիտի ներկայացնեն։ Մարտը որ դառնում է աստուն ապաշխարում կարծես պայքար է տեսնում, ոչ այդ չեր տեսնում, քռի իր էույցյան մեջ, մարտկային էույցյան հպարտության դեմ։ Մինչև ապաշխարելը դա չի երևում։ Մարտը կարծես կամ յերը Երևան այնպիսի լրջությամբ ճշնամի չի տեսնում հպարտությանը, ոնց որ ավետարանի խոսքով լուսավորվելուց հետո։ Սակայն ասեմ ձեզ, միջև անգամ հոգևոր парկևները, որ կարող է ավատ, ավատացյալ մարտի կստանան տիրоչից, եթե աշադի չլինեն, այդ բարի турքերը եւ կատարյալ պարկևներն էլ կարող են նպաստել մարտուն, եթե տկարանա, տեղտահ հպարտությունը դրանցով էլ սկսի հպարտանալ։ Մարտ պետք է արթուն լինի ամեն ժամանակ մեջը շրջապատում տեսնում եք փոխում են մարդկանց արտահայտությունը եւ փոխել են որ մարդիկ մի լավ բան էին անում ասում են շատերը գնահատում են քեզ շատ-շատ մարդիկ ուրախանում կամ ասենց ասած գովաբանում են մեծանում են ճոխ խոսքեր են չէ բայց չէ չեն կշտանում այս խոսքերից ասում են երկր բակվել է պէկ երկրպագուններդ քեզ ինչքան երկրպագու ունես երկչին են հարցնում կամ մի մարզիկի են հարցնում ինչքան երկրպագու ունես կամ մարդկանց մղում որ մարդը ոնց որ ասած կործանման yezrov քայլի որ ասում են հպարտ մարդիկ իմ հպարտ յոհովուրդ շատ երկրներում շատ օzgերի մեջ դա համարում են անձք, իրականում անձքը։ Երբ որ ասես ի՞նչ լավ երեխա ունես, հպարտացիր նրանով, գասն՝ վայ, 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 վայ։ Ամիջապես այնքան արդուն են այդ ժողովրդի մեջ, շատ այդ հարցում արդուն են, որ այն, որ դու ասացիր երեխայի լավ կողմը, դրան այդքան աշխատություն չի դարձնի, քան որ դու ասացիր հպարտացիր երեխայովը, գասն՝ վայ, աստված հերոտաներ։ Եդ չարիքից, եդ է ճարիքից, այդ փորձանքից, այսինքն հպարտությունից։ Դա նկատի ունեն։ Շատ մարդիկ այդպես են մտածում, որովհետև գիտեն իրոք դա ճարիք է։ Իրոք կործանում է։ Մարդ կարող է միջև անգամ կահարդվի ինքն իրեն, այսպես գովաբանելու մոլուցքով ու կործանի ինքը իրեն։ ասում են մարդིས་ հպարտությունը կործանում է իրեն։ Առակած գրքում է խոսում այդպես 29-րդ գլխի 23 համարում մարտույսը պարտությունը կկործանե իրեն։ Որպես մի օրինակ, մի դեպք եմ ուզում պատմել եւ մի նախադասությունի արկե կարդա, որ ամբողջը կարդամ այդ դեպքից երկար ժամանակ կտանի։ Համառոտ կոնկրետ նպատակին վերաբերող միտքը քիհեցնեմ ես։ 2-րդ Թակავորած գրքի 17-րդ գլխի 1:4 համարներում է պատմվում դա։ II Թագավորաց դիրք 17-րդ գլուխ 1:4-րդ 1:14-րդ համարներում ուրեմն այդ ժամանակում դեպքը պատում է Աբիսողոմի, այսինքն Դավիթ Թագավորի որդու ապստամբ եղած ժամանակի մասին։ Աբստամբել էր հորդեմ, այնպիսի մի, սենց ասած, թագավոր լինելու ցանկությունով լծվել, որ պատրաստ էր Դեմ, ազմելու, սպանելու, եվ, որ դեմ պատերազմելու սpanելուինչեոր թակավոր լինի թեև անհոգ ապրեր ամեն բարիկով շրջապատված ոչ մի, բարի, ոչ մի բանի կարիք չուներ սակայն դա քիչ էր парք էր պետք իրեն ասես ասած կործրած խելքը պատկերացնում եք եւ որ դեմ եւ ինչքան Ասուն հավատացող մարդիկ, որոնց սիրաշահել էր քաղցր խոսքերով, հետևել էր տվել իրեն մահ へ սպասվում այդ մարդկանց հակառակվելու համար։ Պատերազմիպես, պատերազմ պետք է լիներ։ Երբ որ մի իրավիճակ եղավ, երբ որ Դավիթը փախչելով ወրդուց առանցացավ արդեն գիշերով դուրս էր եկել, մտածում էր Աբիսոհոմը, ինչ անի, եւ մի փորձարու խորհրդատուից հարցրեց այդ մարտու անունն էր ակիթոպել։ Դա հայտնի ակիթոպելը հայտնի էր որպես իմաստուն մարդ։ Իրականում Աստծո իմաստությունը այդ մարտում դրված էր։ Աստծո իմաստություն առած մարդ, բայց ուշադրություն դարձրեք, երբ որ ակիթոպելին հարցրեց Աբիսոգոմը, իրականում այնպիսի մի խորուր տվեց, որ այդ խորհրդով եթե գնար, պետք է իր հորը հartifactId կորցան Աբիսող, էին աբիսոգումին այսպեսի խորուր տվեց ակի թոպելը ինձ 12000 զորքտուր ես այս 기շերը նոր է դուրս եկել հոգնած կլինեն գնամ հետևեմ եւ նրանց կհախտեմ կորցանեմ ժողովուրդն էլ կվախենա եւ կփախչի թակավորությունը քես կլինի աբիսոգումը այսպես երկմտանկի մեջ է բայց ուշադրություն դարձրեք ակիթոպելը այնպիսի մի փորձառու խորհրդտվող մարդ էր նույնիսկ ժողովուրդը ճանաչում էր նրան շատ խելացի նրա խորհուրդները այ այնքան էին բարձր համարվում որ աստծո խոսքի պես էին համարվում բայց աստված էր թույլ տվել որ աբիսոգոմը այդ հայլին չհետևին որովհետև դա աստծո կամք չէր դա մի ճարիգ բիբերերի իսرائیլի վրա աստծո ժողովրդի վրա Աբիսոգոմը քուս անունով մեկին նույնպես իմաստուն մարդ էր նրանից խորուրդ կանչեց նրանից էլ խորուրդ հարցնելու քուսը մեկ ուրիշ ճանապարհ ցույց տվեց ասեց այս 기շերով որ դու գնաս եւ հետեւես ընկնե հետևեք հորը նրանք հիմա վիրավորված կատաղած բարկացած եւ գիտեք հայտնի զորավոր մարդիկ են զորավոր պատերազմի մեջ կկործանեն քո ժողովրդին կհաղթեն իբարս սարսափ կընգնի քեզ հետեւողների հետ, հետ ե, վրա դու ավելի լավ կընի ոչ թե 12000 այլ համբերիր մի քանի օր ամբողջ իսրայելից բանակ հավաքիր մեծ շատ մեծ տվով որտեղ էլ ուզում է փախչինա կգնաս եւ հեշտությամբ կհաղթես սա ավելի բան եղավ նրան խելամ ցիխորութի համարվեց եւ չընդունեց ակիթոպելի խորհուրդը սակայն ը քុសի հիմնականում ուզում է որ ժամանակ շահի Դավիթը դրա համար այդպես ասաց։ Ան դեռ номоվելի կոնկրետ ակիթոփելի վրա ուշադրություն դարձեք։ Այս մարտը տեսա որ իր խորուրդը չընտունեց Աբիսոգոմը շատ վիրավորվեց։ Շատ։ Երևակայի այդպեսի մի բանի չէր հանդիպել, որ մեկին խորուրդ տա ինքը ու հանկարծ չընտունեն իր ասածով չանեն այնքան վիրավորվեց որ 23 համարում նույն գլխի 23 համարում, այսպեսի ասում, Աքիթոպելը տեսավ, որ իր խորուրդը չկատարվեցավ, եշը համետեց եւ վեր կացավ ու գնաց իր տունը, իր քաղաքը։ Նստեց, իշը պատրաստեց իր իշի վրա նստեց, գնաց իր տունը։ եւ իր տան համար պատվեր տվավ, այսինքն ինչ որ բաներ կարգադրեց կա կա -կա որ կարևոր էր համարում իր ընտանիքի համար, պատվեր տվավ իստան համար ու իրեն խեղտեց եւ մեռավ։ Թիմա, կախեց, թե ոնց արեց վերջը։ Ինքննա գերին իր փառասիրության գերին լավ ասենք հաջողություն է իր ունեցել, աստուծմիդք է իր ունեցել, տարբեր բաներում բարի խորհուրդներ է իր տվել եւ բարի համբավ է իր ձեռք վերեր հանկարծ արդեն փառավորվել էր եւ գիտեք ոնց կարծես գայթակղվել էր ինքն իր پارکով ժողովը միչեւ անգամ լավ շնորհքներ է որ մարդը կարող է ունենալ իրեն համար կարող է չարիք դառնալ, եթե խոնարհության չհետևի։ Սա էլ է հաղթություն, որ մարդը ինքն իր սնապարծությանը տեսնի, հպարտությանը տեսնի եւ զգուշանա դրանից։ Սա շատ važ ban է։ Սա հպարտանալուն նպաստում է տարբեր տարբեր վիճակներ։ Օրինակ, տեսեք, երբ որ մարդ նոր-նոր ապաշխարում է, նորը ապաշխարել եւ սենց ասած հասկացելին մեղավոր լինել խոստովանել իր ծիրոջը իր մեղքերը այս ժամանակ կարծես հեշտությամ կարողանում է նոր բացահայտված մեղքերներ խոստովանել մեկը հանդիմանում է հեշտությամ ընդունում է բայց տարիների մեջ իրականում տարիների մեջ հոգեոր մարդը այդ դնասան վիճակի մեջ պիտի աճեր Ոջի է որ մարտահրաձություն չի դարձնում իր հոգևոր աճի ճիշտ զարգացմանը։ Տարիների ընթացքը հակառակ է, ազդում հպարտություն է ձեռք բերում։ Ես հին հոգևոր եմ։ Եվ ընկնում ճարիքի մեջ իր հպարտության պատճառով։ Ասենք թե պատկերացրեք, հասակով են մեծանանք, մեծացանք, դարանք եկեղեցում այն зерքերի վրա հաշվող հաշված թվով քանակի մարդկանց տարիքին մնացածը մեզանից փոքր են այլ ոչ մեկ չպիտի մեզ խրատի եւ հանդիմանի վայ մեզ եթե այդ վիճակի հասնենք եւ ոքեոր հասակը եւ ֆիզիկական տարիքը կարող է նպաստել մարդուն ընկնի հպարտության մեջ դա կորցանում է գտանի ժողովուրդ մարտ միշտ սովորելու կարիք ունի միշտ իրեն տեսնելու կարիք ունի եւ մենք որ աշադրություն դարձրեք ինչքան շուկ գիրք ուսումնասիրում ենք ինչքան խորանում տիրոջ խոսքի գիտության մեջ այնքան տեսնում ենք սովորելու շատ բան ունենք ինչքան սարում ենք այնքան կարծում ենք քիչ բան եմ ավարտել մես սովորելու Երբ որ մտենում ենք ավելի լույսին, ënքան ավելի շատ պակասություններ ենք mezanum տեսնում։ Այսինքն մենք պետք է ավելի մեծ ու պատրաստանենք ծիրոջը ընդունելու։ Ỵն որ ասում էր Հովանեսը՝ թող սարերը ցածրանան, ձորերը բարձրանան, եւ ծիրոջ համար հարթ մի ճանապարհ պատրաստվի։ Դա սրտի վիճակն է որ գորոզ վիճակից մարտը խոնարվի, հիաստապությունից, հուսահատությունից ազատվի, ծիրոջը վստահի եւ պատրաստի իր ծիրդը ծիրոջը լսելու, հնազանդվելու։ Ծիրոջ զավակների խրատին կողքից ի՞նչ որ ցույց կտան։ Վերջի վերջո կողքից շատ բաներ են ավելի նկատվում, որ կարող են մեզ օգնել մեզ նկատողները։ Փարքաստուն մեծ շրջապատի եղբայր քույրերի համար Այն մարդկանց համար որ կարող են մեզ օգնել։ Մշտադրություն դարձրեք, երբ որ մարտը խոնարվում է, գուցե շատ-շատ բարի բաներ է լани, եւ ոչ թե գուցե դա պետք է անի։ Եթե չի անում, ուրեմն նորմալ վիճակի մեջ չի, սակայն երբ որ խոնարված է, իր բանի դրական գործերով Եկուզ դե արծուշնորներով լծված գործերը չի գայթակղվում։ Միչև անգամ իրարած բաները, լավ բաները, որ տարված չի, չի նկատում։ Մի հատված կարդամ Մատթեոսի ավետարանի 25-րդ գլխի 34-ից 40 համարները։ Մատթեոսի ավետարան 25-րդ գլուխ 34-ից 40-ը։ Այժմանակ Թակավորը կասեց իր աչ կողմիներին Եկեք, ով իմ հոր օրնovacներ։ Ժառանգիցիկ աշխարհքի սկզբից ձեզ համար պատրաստված թակավորությունը։ Որովհետև սովեցի եւ դուք տվիկ ինձ ուտել։ Ծառավեցի եւ ինձ խմեցրիկ։ Օտարեի եւ ինձ ձեզ մոտ առակ։ Մերկեի եւ հացցրիկ ինձ։ Հիվանդի Եվ ինձ աիցելեցիկ բանտի մեջ էի եւ ինձ մոտ եկակ այն ժամանակ արթարները կպատասխանեն նրան եւ կասեն Տեր երբ տեսանք քեզ սոված եւ կերակրեցինք կամ ծառ아վ եւ եր խմեցրեցինք երբ տեսանք քեզ օտար եւ մեզ մոտ առանք կամ մերկ եւ հագցրինք Երբ տեսան քեզ Հիվանդ կամ բանդի մեջ եւ եկան քեզ մոտ Թագավորն էլ կը պատասխանէ եւ ասեն նրանց ճշմարիտ ասում եմ ձեզ որովհետեւ այս ին փոքր իղպայրներից մեկին արիք ինձ արիք Ասենք ճիշտ է հնարավոր է որ մարդը չпадկերաստի որ Աստված իր բարի գործերը ասենք չկա որ մեկին նեղության մեջ յոհ մեկին հավի առնելու ամեն ինչ, սակայն նաև որ տարված չի դրանով, դա նույնպես օքեուր վիճակ է, լավ ապահով վիճակ, որ մարդը եթե անում էլ, չի փառք գտնում, դես դեր խոսում, պատմում, անտաթ, այս բանը չիմացան, է ոնց անենք, որ մի հատ խոսենք, էլի ես էլ իմանան։ Աստված մեզ ողորմի Եթե դա է իմ նպատակը, դա էլ իմ վարձը կլինի, երբ որ մտածում ենք մարդիկ տեսնեն իմ անան, դա էլ իմ վարձը կլինի։ Բայց եթե մดา չենք փնտրում, եթե տեսնեն իմ անան, ել աստուծ վարձ կունենանք։ Սակայն աշհадրությունն արծրեք, այն մարդը, որ փarke փնտրում, հանգիստ չի։ Դա vad սենց ասած հետևանք է ཐողնում իր վրա, իր հոգևոր վիճակի վրա գործես թակնված մի պայքար է սկսում իր մեջ։ Աստված մեզ շնորհք ողորմություն անի։ Եթե աշադրություն ենք դարձնում ժողովուրդ, մենք ամեն ինչ առել ենք Աստծուց։ Կան բաներ, որ մենք դեռ չափաշխարած, դեռ չափաշխարած։ Աստո ազդեցությամբ ունեցել են բարի թուրքեր, Հակոբոս, որ ասում է ամեն բարի թուրք եւ կատարյալ པարքեր Լուսօ հորից է բարի турքեր մարդուք մարդիկ դեռ չափաշխարած ունեն։ Կատերյալ парքեր ունենում են ապաշխարելուց հետո, երբ որ այդ ստրուկ, մեղքի ստրուկ լինելուց, գերի լինելուց ազատվում են, ստանում են պարքեր, բայց պետք է սա հիշեն։ Դա աստուց է։ Բարի турքերն էլ են աստուց, որ մարդը աշադրություն դարձնի եւ չեն գնի վատ վիճակի մեջ չկործանվի սակա շատ կարևոր հարց ժողովորդ, կղվի, է ժողովուրդ չգայթակղվի ինքն իր անձը կործանի տեսեք առաջի կողընդհացի նամակի առաջին գլխի 25-ից ոչ միջև 31 համարը կարդամ առաջի կողընդհացի նամակ առաջին գլուխ 25-ից ոչ միջև 31 համարներն եմ կարդում Որս են աստծո հիմար ավելի իմաստուն է քան թե մարդիկ եւ աստծո տակն ավելի զորավոր է քան թե մարդիկ հենց ձեր կոչումին մտիկ արեք եղբայրներ որ ոչ թե շատ իմաստուններ մարմնի կողման է եւ ոչ թե շատ զորավորներ եւ ոչ թե շատ ազնվականներ այլ այս աշխարհի Հիմարնային Աստված ընտրեց, որ ամաչեցնէ իմաստուններին, եւ աշխարհից տկարներին Աստված ընտրեց, որ ամաչեցնէ զորավորներին, եւ աշխարհից անտոհմերին եւ անարգվածներին Աստված ընտրեց եւ ոճիճներին, որ մի բան լինողներին ոչնչացնէ, որպէսի ոչ մի մարդին չբարձենա նրա առաջին, եւ դուք նրանից եք Հիսուս Քրիստոսոսը որ աստվածանից մեզ համար եղավ իմաստություն եւ արդարություն եւ սրբություն եւ բարգուctu որ ինչպես գրված է նա որ ծարծenum է թող Տերով ծարծենա Օյո մարդիկ որ ապաշխարում են իրենց անձը խոնարհեցնում են Աստուածա առաջին մեղք տեսնել մեղավոր տեսնել մեղ խոստովաներ սանք խոնարհություն է Եսպես ասած, որքան էլ երկրավոր կողմանեի իմաստուն տեսերին հա համարում է իրականում մարդը ոչինչություն։ Խոնարվում է Աստծո առաջին, տեսնում է, որ ինքը Աստծո գիտություն չունի։ Տեգետ է։ Եվ խոնարներին, սենց ասած, հասարակից պահողներին, գորոզամիտ պահվածկով էթված մարդը ոչինչ է համարում։ Մարդկաս տեսանկին ոչինչներ, կարծես, բայց Աստծո տեսանկյունով Այս մարտիկ արժանացան Աստծո իմաստությանը, արթարանալու նաև աստ Քրիստոսով սրբվելուն, բրկություն ունենալու, աշխարհությունը դարձու, սրանք Փարք են։ Սրանք են մեծություններ, օժնություններ մարդու համար, բայց գորոզամտությունը կորցանում է մարդուն։ Մարդը եր մարդկային տեսանկյունով հպարտության մեջ փարք է դեսնում հոգևոր մարդը կորցանում Ո՞վ է որ մարդը Քրիստոսում է փառք տեսնում։ Խոնարհության մեջ հաջողություն է տեսնում։ Եվ դրա համար է պայքարում, որ խոնար մնա, որքան էլ ծիրոճի մասնությունը արտահայտվի իրենում, որքան էլ դերը իր աղօթքներին պատասխանի, հրաշքներ եւ բժշկություններ լինեն, արտահայտվի իրենում աստծո զորավոր ազդեցությունը, շնորհքները տարբեր Դա տարբեր հարցերում մարտը չի կորցնում իր հավասարակշռությունը նա այսպես ոնց որ ASCII տiroչից առած տiroչը տվեցինք парքը տiroչն է սա սրտի եւ գիտակցության խոսք է որ մարտը ինքն իր անձը խաչանած ասի ասում ես парք եմ տալիս տiroչը ընդ ጢրոշ ጢրոշումով է ապարծenum իրականում ժողովուրդ մարտի իր անձի հպարտության դեմ որ կարողանում է հաղթել սա աստծո զորություն է մարտկային կարողությամբ հնարավոր չէ ի՞նչ մարտկային կարողությամբ հնա, հնարավոր լինի հենց մարտկային կարողությունն է հպարտությունը մարտկային իվությունն է արտահայտումը պարտությունն է Առանց ծիրոջ շնորհքի առանց ծիրոջ հնարավոր չի հպարտության հաղթել։ Բայց մարդիկ այդ գොරոզամիտ պահվածքին համարում են փառք, փառավոր պահվածք։ Մեծ արվել, կարծես։ Ժողովուրդ, ինչպես որ մենք առաջին հայեր ապաշխարության ժամանակ կատարեցինք, հաղթեցինք մերանձին եւ ապաշխարեցինք Ես օրինակ հիշում եմ դա այդ օրերը կարծես տերը հետո եմ դա այսպես պատկերացնել նկատել, ասես ոնց, ոնց որ ինչ վեր բարձածնի ոգերս գետին չկտնեն, կարողանամ գնալ դեպի իրեն։ Ինքը տանի ինձ, օգնի ինձ, եւ ազատի ճնշող բոլոր ազդեցություններից, որ չպարտվեմ հպարտությանից, շրջապատի ազդեցությունից, տարբեր վախերից կարողանամ ապաշխարել այսինքն հաղթության տարավ բայց այս հաղթությունը պետք է պահել ոչ թե ով հաղթեց նա կհասեց ասես գվայելի վերջնակամ շնորհքն աստու ինչ որ որոշել է այլ ով հաղթում է նա կվայելի եւ հայտնության գրքում հայտնության երրորդ գլխի հայտնության ճիրք երրորդ գլուխ 5 համարը 5-6 համարները կարդամ իարք այստեղ 7 եկեղեցիներին ուղված խոսք է ամենքին էլ կոչ է անում որ հաղթության գնան իրենց դժվարությունների դեմ պայքարեն հաղթեն որ ծիրոջ խոստումներին արժանանան այս հատվածն է վերցրել որ ավելի կարևոր միտք է շոշափում այստեղ 5-6-րդ համարներն եմ կարդում. ով որ հախտում է նա սպիտակ հանդերձներ կհագնէ եւ նրա անունը ցանկի գրքից չեմ ջնջի։ եւ կդավանեմ նրա անունը իմ հոր առաջին եւ նրա հրեշտակների առաջին ով որ ական ջունի թող լսէ ինչ որ հոգին ասում է եկեղեցիներին։ Ի՞նչ ասում ով որ հախտեց։ Ով որ հախտում է եւ ներկա Եվ շարունակական ընթացք մի չև վերջ, որովհետև տեսեք, հախտեց գրվեց իր անունը Հիսուսի, գիտեք, Հիսուսի արյան գնով կյանքի գրքի մեջ գրվեց մեր անունը։ Նրանով արժանացանք, որ մեր անունը գրվի։ Եվ ասում է, ով որ հախտում է կյանքի գրքից չեմ ջնջի նրա անունը։ Եվ եթե ճանապարհի քەسին հպարտվի իր հպարտությանը տեղտա ինչպես ակիթոպելը շնորհ քուներ աստուց շատերին աստուց իմաստություն առած լավ խրատներ էր տվել բայց եկավ հպարտացավ ու գոռոզացավ եւ սսեց ճարնպատակով օկտագորցել այդ շնորհքը եւ երբ որ չընդունվեց կորցանվեց որովհետեւ ինչու այդ վիճակին է ասա որ չեր տեսնում պստամբի կողքին է կամ գուցե տեսնում էր Արդեն գොරոզություններ իրեն պատել, ստրկացրել, ապարտվել հպարտությունից եւ դรามալ հպարտի կողքին էր։ Մենք էլ պետք է, է աշாதி լինենք, ոչ լինի թե ճանապարի կեսից այսքան տանջվելուց հետո ընկնենք ու փրկությունը չունենանք։ Օրնի մեզ աստված ողորմություն եւ շնորհքանի ժողովուրդ մինտանիքում կարող է լինել senz գողագիցներից մեկը ունենա աստծ ինչ որ մի հարցում շնորհք առավելություն թող չանարգի իր կյանքին կերոջը եթե ինչ որ բանում աստված լավ միքե տվել ինչ որ մի լավ հասկացողություն վերջվերջո նայել մեկ ուրիշ բանում առավելություն ունի մեկ ուրիշ հարցում առավելություն ունի իր արչանարգեն հոներությամբ իրար հարգեն, ոչլնի թե իր առավելությունը եթե միបានում աստուծ շնորհքունի գորոզանա հպարտանա սկսի միշտ ը զ sense չնկատի որ այդ լավ բանը որ տվել աստված ինքը լավ չի օգտագործում։ եւ ընկել է հպարտության մեջ։ Նույնպես եկեղեցում, նույնպես ըն, ընկերության շրջապատի մեջ, նույնպես աշխատանքի մեջ մաշտոպի դժուղլին իր ունեցած աստծու շնորհք հաջողությունը հպարտության չճառայիցնի իր անձի ֆարքի համար չճառայիցնի իր շarjարիթը պետք է մաքուր լինի ուժեմը շատություն դարձրեք հպարտությունը աշխարհի տեսանկյունով ֆարք է մարդուն բայց կորցանում է դա իսկ խոնարհությունը դիրոջ հնասանդվելը դա է ֆարքի արժանացնում դիրոշնորքով ձեր քեզ բերում այն ինչ որ քրիստոս քեզ համար եղավ իմաստություն զորություն արդարություն սրբություն բրկություն օրնի մեզ աստված նորից ասենք դա օնետիկ է հպարտությունը ճարիք է մարդը կարող է մի փոքր հարցում մեղանչի բայց հպարտությամ պատճառով այդ փոքր հարցը իրեն կորցանի Իսկ խոնար մարդը կարող է մեծ հարցում մեղանչի, բայց կարողանա խոստովանել, սրտվել եւ բերկվել։ Օրինամեստերը, եկեք միասին օրինություն ընտրենք մեր աշակերտից այս հարցի համար։